ծնվել մեծացել եմ Վանաձոր քաղաքում։ Մասնագիտությամբ հագուստի մոդելավորող եմ, այս ոլորտում աշխատում եմ արդեն մոտ 8 տարի։ 2018-ին Վանաձոր քաղաքում հիմնեցի նորաձևության սրահ։ Տեսլական կար ապագայի, որը ինձ համար կդառնա եկամտաբեր աշխատանք։ Իմ ընկերները ինձ հետ միասին աշխատել են, մենք աշխատել ենք թիմային եւ մինչ այսօր այդպես է, այստեղ աշխատում ենք միայն թիմային։ Թիմային աշխատանքի գլխավոր առանձնահատկություններից մեկն այն է, որ դու իր հետ գիտելիքներով կիսվել ես ու ինքը քեզ դժվար պահերին կօգնի։ Ու առհասարակ, եթե ինչ-որ բարդ մոդելներ կան, մենք միասին միշտ քննարկում ենք, փորձում ենք ավելի պարզ լուծումներ գտնենք։ Երբ ծնվում է միտքը, սկզբում պատկերացնում եմ գույնը, որտեղ այն կներկայացվելու ու կառուցվածքային առումով ես սկսում եմ մտածել ձևելու ընթացքում։ Ինձ համար կարևորագույնը որակն է, որպեսզի մենք ամբողջ աշխատակազմով ապահովենք որակ, որովհետև դա հաջողության գրավականը։ Այստեղ սրահում լինում են դասընթացներ, որի ընթացքում մենք սովորում ենք մոդելավորել, սովորում ենք կոնստրուկտավորում, տեխնոլոգիա եւ կար։ Նաեւ սովորում ենք լինել ավելի համարձակ։ Սպիտակ գույնը, իմ սիրած գույնը։ Ձմռանը ես ավելի հաճույքով եմ աշխատում, մոտիվացիաները շատ են, ձմռանը, ճերմակը շատ գեղեցիկ է, մարդը եթե ձյան մեջ սպիտակով, այն կբնության հետ ավելի համահունչ է։ Ես կարծում եմ, որ բոլորս ունենք կարողություններ ու պիտի ուղղակի այդ կարողությունները օգտագործենք, չմտածենք, որ այն ինչ ունենք քիչ է, ոչինչ չանենք։ Եթե մենք մտածենք, որ չգիտեմ, ինչ որ բան վատ ենք անում, ուրեմն չի էլ ստացվելու, բնականաբար ինքը չի զարգանա մեր մեջ ու վերջին ոչինչ չենք ունենա պարզապես։ Երբ ծնվում է միտքը, պիտի մտածես, ոնց իրան իրականություն դարձնես փոքր քայլերով։ Պիտի սկսես ամենամանր անելիքներից ու շարժվես առաջ ու վերջում տեսնում ես, որ այդ միտքդ, որ ծնվել էր քո մեջ, իրականություն դարձավ, այսինքն մատերիա դարձավ։ Քանի որ ինքս էլ աշխատում եմ անընդհատ որակային առումով կատարելագործվեմ, պատվերները գնալով ավելի են շատանում։ Չեմ ուզում հեռանալ Վանաձորից, որովհետև այստեղ ամեն մեկս ինչ-որ գործ ունենք անելու։ Ինչ էլ անենք, պիտի ինչ-որ բանով օգտակար լինենք մեր երկրին, պարտադիր։